Ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության սերտ համագործակցությունը հերթական արդյունքն է տվել հոկտեմբերի 30-ին։ Ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության Արատի մարզային վարչության և Արտաշատի բաժնին ծառայողները ստացած օպերատիվ տեղեկություններ իրացնելով այցելել են Արատի մարզում գտնվող հրաձգարաններից մեկը։ Ըստ տեղեկությունների, հասարակական կազմակերպություններից մեկը հրաձգության վարժանք է անցկացնելու և օրինական զենքերից բացի ունեն նաև ապօրինի զենք-զինամթերք։ Տեղեկությունները հավաստի էին, օրինական որսորդական հրացան ներիցզատ հրաձգարանում հայտնաբերվել է Կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաձիգի 179 փամփուշտ, 2 փամփշտատուպ լիցքավորված 30 և 18 հատ փամփուշտներով, ձերքի գնդացրի 2 փամփշտատուպ լիցքավորված և 1 ցինկե արկղ ինքնաձիգի 460 փամփուշտով։ Հասարակական կազմակերպության 2 անդամ ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Արտաշատի բաժին, ապա ներկայացվել նախաքննական մարմին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։